բրոկոլի, բրյուսելյան ու չինական կաղամբ, կոլրաբի և պատիսոն։ Գյուղնախարարության գիտական կենտրոնում հայ սերմնաբույծների ջանքերով տեղայնացվել և մեր երկրում հաջողությամբ մշակվում են նաև ոչ ավանդական կուլտուրաների սերմերը։ Առանձնացրել ենք մեր պայմաններին հարմարված սորտերը և արդեն ֆերմերային տնտեսություններում աճեցնում են բավականին մեծ տարածություններում։ 21 հեկտար տարածքում հայ մասնագետներն արտադրում են ավելի քան 30 բանջարանոցային կուլտուրաների շուրջ 3700 տարբեր սորտեր, ընդ որում 103-ը մշտապես օգտագործվում են։ Սելեկցիա և փորձեր կատարվում են 5 հեկտարի վրա։ Կենտրոնի արտադրած սերմերի ուսացիլների պահանջարկը մեծ է, անցած տարվա արտադրանքն ամբողջությամբ սպառվել է։ Մենք չունենք գենետիկ մոդիֆիկացված սորտեր, դուք կարող եք այդ առումով հանգիստ լինել։ Տիկին Գանեն խորհուրդ է տալիս չխուսափել գենետիկորեն մոդիֆիկացված սորտերից։ Կարևորն այն է, որ մակնշված լինի, թե ինչ գենն է ներարկված։ Տեղական շուկայի ամբողջ պահանջարկը փակելու համար հոսքագիծ է պետք։ Գործը ձեռքով գլուխ չի գա։ Պետք է այս փուլում մենք սերմ հանենք։ Ուրեմն կտրում ենք այսպես և ձեռքով հանում ենք սերմերը։ Բանն այն է, որ տեղական նազրվան սորտի մեկ վարունգից ստացվում է մոտ 250 հատ սերմ, այսինքն մոտ 10 գրամ։ Այս սառնարանում տարվա եղանակներն արագ են փոխվում, այնպես որ սելեկցիոն աշխատանքի համար անհրաժեշտ ժամանակը կրճատվի։ Կենսաքիմիկ Աննան որոշում է լոբու 3 սորտերի նկարագրերը։ Հիմա ֆիլտրել եմ, դա արդեն նյութերը մշակ եմ, հիմա ցույց կտամ։ Սյունիք, դեղնակտուց, Երազ, Առաքել, Զուրաբ, Գյումրի, Մուսալեր, Գանձակ։ Սրանք լոլիկի հայկական սորտերի անուններն են, ավելի քան 30-ը։ Հանրահայտ անահիտ սորտն էլ է պահպանվել։ Սերմեր ու հիբրիդներ բուծելուց բացի կենտրոնում արտադրանքը փորձնական նաև վերամշակում են։ Օրինակ, պարզել են, որ բույսի վրա մնացած փոքրիկ դդմիկները հարմար են մարինադի համար։ Սորտի հետ միասին նաև մենք առաջարկում ենք, խորհուրդ ենք տալիս, որ գիտեք, այդ սորտը կարելի է վերամշակել մարինադի համար, կարելի է տոմատ պաստա ստանալ, կարելի է հյութ ստանալ։ Բոլոր նոր սորտերը դեռևս անցած դարի կեսից գործող կենտրոնի սեփականությունն են։ Դրանք արտոնագրվում են, իսկ սելեկցիոներները ստանում են հեղինակության վկայական։ Օֆելիա Կամավոսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։